Ցավում եմ, որ Ռուբեն Ռուբինյանը այստեղ չի, հուսամ կլսի։ Ինձ անկեղծորեն զարմացնում է իր զարմանքը եւ զայրույթը, թե մենք ինչու ենք փորձում հետաքրքրվել եւ հանրությանը ի վերջո պարզաբանել, փորձել հասկանալ, դրդել իշխանություններին պարզաբանել, թե ինչ գործընթաց է տեղի ունենում Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Ես ուզում եմ պարոն Ռուբինյանին հիշեցնել, երբ նա հայտարարում է, որ որևէ գործընթացի մասին մենք չենք իմացել Թուրքիայից, ես ուզում եմ հիշեցնել, որ հատուկ բանագնացի կամ հատուկ ներկայացուցիչի, ոնց կուզեք անունը դրեք, դա երկրորդական է, դրա մասին հայտարարել է Չավուշօղլուն, հաջորդ օրը մեր ԱԳՆ-ն նոր հաստատել է։ Հարցս շատ պարզ, շատ մեղմ ասած պարզ էր։ Ինչ դրական եւ կառուցողական մթնոլորտի մասին է խոսքը, որովհետեւ մենք դրա դառը փորձը ունենք։ Նիկոլ Փաշինյանը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման, այսպես ասած, փորձերի ժամանակ Իլհամ Ալիևի ծանոթությունից հետո հայտարարում էր, որ դրական եւ կառուցողական մթնոլորտում են անցնում հանդիպումները։ Այս ամբյոնից հայտարարում էր, ինչ ուզում են էլ բանակցում ենք։ Հիմա դուք Թուրքիայի հետ հարաբերությունները նույն սկզբունքով եւ նույն տրամաբանությամբ եք ըստեղության փաթեթավորում։ Ի վերջո, ինչու Ռուբինյանը այս դալիճում իր ընտրության ժամանակ խոսվեց Թուրքիայում իր ուսումնառության, իր պրակտիկայի մասին։ Այս դալիճում քննարկվեց, խոսվեց, խոսք գնաց իր ազդեցության գործակալ լինելու մասին։ Այս դալիճում խոսվել է, թե ինչպես ստացվեց, որ իշխանապահությունից ամիջապես առաջ Ռուբինյանը Թուրքիայում էր գտնվում։ Այդ բոլորը հարցեր են, որոնք պետք է ստանան իրենց պարզաբանումները։ Դուք ասում եք, որ Ռուսաստանի միջնորդությամբ են ըստ էության տեղի ունեցել հարաբերությունների հաստատումը։ Այդպես պատասխանել է ինձ նաև արտաքին գործերի նախարարությունը, որ միջնորդը եղել է Ռուսաստանը, բայց ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ նախորդ տարվա սեպտեմբերի 19-ին Էրդողանը հայտարարեց, որ Վրաստանի վարչապետի միջոցով Նիկոլ Փաշինյանը իրեն հանդիպման առաջարկություն է արել։ Նիկոլ Փաշինյանը դա չի հերքել։ Հիմա ես դժվարանում եմ հասկանալ, ի վերջո միջնորդը Ռուսաստանն է եղել, Վրաստանն է եղել, չգիտեմ ով է եղել, Ամերիկան է եղել, ով է եղել ձեր հարաբերությունների կարգավորման միջնորդը։ Այս բոլոր հարցերը պետք է պարզաբանվեն, պետք է ստանան իրենց պարզաբանումները եւ պետք չի այստեղից մուննատ գալ, չգիտեմ, հայտարել, որ չենք զլանա եւ կպարզաբանենք, թե ինչ ենք խոսել։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք ամենա թափանցիկ իշխանություններն եք եւ այս բոլոր հարցերին պետք է պատասխանեիք եւ հանրությանը ներկայացնեիք առանց ընդդիմադիրների հարցադրումների։